Ողջույն, սիրելի ունկնդիրներ, այսօր կրկին հայ ինքնության խոսքն է եթերում, եւ այսօր փորձելու ենք խոսել Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում, Սփյուռքում, այսինքն հայկական համայնքում, հայկական աշխարհում տիրող բարոյահոգեբանական մթնոլորտի մասին եւ թե ովքեր են շահում այս պարակտված, այս բարոյազրկված մթնոլորտում։ Սիրելի հայրենակիցներ, բոլորս գիտենք, որ 2018 թվականի գարնանը Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցան փոփոխություններ։ Ճիշտ է, այդ փոփոխությունները տեղի ունեցան հենց Հայաստանի Հանրապետությունում, բայց իրենց էական եւ նշանակալի ազդեցությունը ունեցան եւ Սփյուռքի, եւ առավել եւս Արցախի Հանրապետության վրա։ Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականի գարնանը մի խումբ մարդիկ, կարելի է անվանել առայժմ նրանց մարդիկ, քայլեցին եւ փորձեցին իբրև թե հեղափոխություն իրականացնել մերժելով այն համակարգը, որը տիրում էր Հայաստանի Հանրապետությունում։ Այստեղ պետք է լինենք անկեղծ եւ ասենք, որ երկար տարիներ օգտագործելով քարոշչամեքենան, բաց հասարակության հիմնադրամների անմիջական աջակցությամբ տեղի էր ունենում մարդկանց ականջների վրա անընդհատ ազդեցություն եւ ռոպագանդա, որ իշխող համակարգը վատն է, թալանչի է, կոռուպցիոներներ են եւ այլն։ Ամեն ինչ արեցին հնարավորը, որպիսի գան իշխանության։ Գալով եւ ստանձնելով արդեն Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը, արդեն անմիջապես պատրվեց նրանց դեմքը։ Ժողովրդավարության բաստիոն հրճակված Հայաստանի Հանրապետությունում անմիջապես տեղի ունեցան բռնապետական երկրին հարիր, բռնապետական կառավարման համակարգին հարիր փոփոխություններ։ Այժմ խոսենք փաստերով, թե ինչ եղավ, երբ որ 2018 թվականից Նիկոլ Փաշինյանը ստանձնեց Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը։ Անմիջապես սկսեցին աշխատել եկեղեցու վրա։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում մեր կրոնը փորձվեց մղվել մի կողմ եւ բոլոր հնարավորություններով լայն դռները բացվեցին աղանդավորների առջև։ Եթե մինչ այդ աղանդավորները, աղանդավորական համայնքները ունեին իրավունք իրենց կարծիքը չարտահայտելու, ուղղակի լուր իրենց կրոնական հայացքների համար չդատապարտվելու, ապա այժմ նրանք դարձան իշխող համակարգի հենասյուներից ամենակարևորներից մեկը եւ փորձեցին սատարել նրան ու հայ եկեղեցին մեր կրոնը մղել մի կողմ։ Փառք Աստծո, մենք կարողացանք մեր կրոնը այնպես անել, որ Հայաստանի Հանրապետությունում մեր կրոնը, մեր քրիստոնեությունը, մեր առաքելական եկեղեցին մնան անհողդողտ, բայց այդ ականները դեռևս շարունակվում են։ Եվ փորձելով ժողովրդին հեռացնել իր հավատքից, իր կրոնից, փորձեր արվում այլասերման, լայն բացվող այլասերման դուռը հետս հետե լայնացնելով բացել։ Հաջորդը, նրանք փորձեցին իշխանության եկածները եւ նրանց տերերը փորձեցին իրենց ազդեցությունը ունենալ մեր կրթության վրա, կրթության եւ մշակույթի վրա։ Մշակույթի նախարարությունը հիմնովին ավելորդ համարվեց եւ այլևս մշակույթի նախարարությունը ոչնչացավ, վերացավ եւ մի քանի աշխատակիցներ մնացին արդեն կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի այս երկարանուն եւ սին ու դատարկ նախարարությունում։ Մշակույթը վերացնելուց հետո հաջորդը կրթությունն էր։ Կրթությունը վերացնելուն ուղված քայլերից առաջնայինը հայոց գիրն ու գրականությունը, հայ դպրոցականից, հայ մատաղսերնդից հեռացնելն է։ Երբ որ իշխանության եկած բարձրաստիճան ճակերտավոր, բարձրաստիճան այրերը սկսեցին ասել, որ հայոց լեզուն այլևս պարտադիր չէ ոչ բուհական քնությունների ժամանակ եւ ոչ էլ դպրոցներում, եւ քանի որ գնում ենք գլոբալիզացման եւ գնում ենք ընդհանրապես աշխարհը գնում է դեպի անգլերենը, ապա գերադասելի է, որ մեր մատաղ սերունդը, նոր դաստիարակվող, նոր կրթություն ստացող սերունդը ընտրի եւ սովորի անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն եւ այլ լեզուներ։ Նաեւ պետք է անպայման հարկ եմ համարում անպայման շեշտելու, որ ռուսաց լեզվի ժամերը դպրոցներում եւս հնարավորինս հասան մինիմումի։
Այսինքն, բայց այսօր ռուսաց լեզվի մասին չէ, որ ուզում եմ խոսել, իհարկե սրա հետևանքների մասին եւս պետք է անպայման խոսել, որովհետեւ սա եւս կարեւոր է։ Երբ որ հայ գրականությունը եւս դուրս մղվեց Հայաստանի Հանրապետության կրթական ծրագրերից, սա նշանակում է, որ մշակույթը, գիրը եւ գրականությունը հեռացնելով պատրաստվում են ինչ-որ լուրջ գործընթացների։ Առաջինը կրոններ, ապա գիրը, գրականությունը եւ մշակույթը, այսինքն մեզ տանում են դեպի օտարացում, դեպի օտարամոլություն եւ ասում են, որ ժամանակակից աշխարհում 21-րդ դարում պետք է համահունչ քայլել աշխարհի զարգացվածության հետ, թվայնացման հետ եւ այլ տեխնոլոգիաներին հետ համընթաց։ Քավլիցի, իհարկե քայլենք համահունչ, բայց լինելով սակավաթիվ ազգ, որի զավակները աշխարհասփյուռ են, այսինքն համայն ողջ աշխարհում մենք ունենք մեր արդեն լավ հիմքեր ունեցող սփյուռքը, բայց մենք մեր երկրում, մեր հայրենիքում այնքան ամուր չենք, որ եւ այնքան շատ չենք, որ կարողանանք անմիջապես օտարինը ընդօրինակել եւ դառնալ օտարամոլության զոհը։ Եվ մեզ անմիջապես հաջորդ քայլով փորձեցին շեղել, երբ որ այլասերվածության համար այդ հեղափոխություն կոչվածի դուռը սկսեց այլ ավելի լայն բացվել եւ այլասերվածությունը ներս մտավ կամ ներս խուժեց իրենց թույլտվությամբ ներս խուժեց հայոց հայրենիք։ Եվ Հայաստանի Հանրապետության գերագույն ամբիոնից, թիվ 1 ամբիոնից այլասերվածը Վաղինակ անունով Լիլիթը փորձեց կերտել այլասերվածների պատմությունը եւ հիացած էր, որ տեղի է ունեցել 2018 թվականի փոփոխությունը Հայաստանի Հանրապետությունում, որտեղ նախկինում իրենք ծպտյալ էին, իսկ այդ հեղափոխություն կոչվածից հետո իրենք այլևս ծպտյալ լինելու կարիքը չունեն, ազատ են եւ պատմություն են կերտում հայոց պարլամենտի առաջին ամբիոնից։ Սա իհարկե շատ մեծ հարված էր, սակայն հայ ազգը թմբիրի մեջ գտնվելով սրան չարձագանքեց այնպես, ինչպես որ հարկն էր, ինչպես որ շատ թույլ արձագանք եղավ եկեղեցու դեմ մեր հավատքի ոչնչացման քայլերին, հայոց լեզվի, գրականության ոչնչացման եւ ոչ կարեւոր համարելու դեմ պայքարը այդ արդյունավետությունը չունեցավ, կամ այն քանակի մարդիկ դուրս չեկան պայքարի, որը որ պետք էր լինել, եւ մշակույթի նախարարության փակվելը եւս առիթ եւ ազդակ չեղավ, որպիսի մեր հայրենակիցները հասկանային սպասվող եւ սպառնացող վտանգների մասին։ Սիրելի հայրենակիցներ, այսօր, երբ մենք արդեն այդ բոլոր ֆունդամենտալ գործողություններից հետո ունենք կորսվող Արցախ եւ կորսվող հայրենիք, Հայաստանի Հանրապետություն, մենք այլևս ոչ միաբան լինելու իրավունքը չունենք։ Տեսեք այս երիտասարդ թրաշամանուկները Քեմալական պայմանագիր կուսակցության անվան տակ, ես այդպես անվանում եմ իրենց կուսակցությունը, որովհետև հապավումն էլ հարիր է հենց այդ անվանը, եւ իրենց ծրագիրը առավել եւս հիմնավորում է այդ անունը։ Նաեւ հիմք ունեմ այդպես անվանելու, որովհետև քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ լոգոն, նշանաբանը եւ որոշ կարգախոսներ վերցված են թուրքական կուսակցություններից մեկից, այնպես որ ամեն ինչ գալիս է ապացուցելու, որ այժմ մեր երկրում կառավարությունը զավթացները կամ կառավարություն աշխատողները Հայաստանի Հանրապետության շահերը չեն ներկայացնում։ Եվ այս պարագայում մենք, որպես հայեր, ովքեր սիրում են իրենց հայրենիքը եւ պայքարում են իրենց հայրենիքում հայեցի ապրելու, իրենց զավակներին հայեցի դաստիարակելու համար, պարակտված լինելու իրավունքը պարզապես չունենք։ Մենք իրավունք չունենք հայ մարդուն, ով քաղաքական գործիչ է, հասարակական գործիչ է, արվեստագետ է կամ ընդամենը շարքային Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, մտահոգ է իր ընտանիքի, իր հայրենիքի, իր պետության ու պետականության վաղվա օրով, ով քննադատական խոսք է հնչեցնում այսօր տիրող իշխանության հասցեին, մենք իրավունք չունենք նրանց քննադատելու, մենք իրավունք չունենք բարոյահոգեբանական մթնոլորտը ընդդիմության դաշտում, ընդդիմադիր դաշտում լարված պահելու։
Մենք, եթե ուզում ենք ապրել հայեցի, պետք է լինենք միաբան։ Ընդդիմության շրջանում բոլորը պետք է մեկս մյուսին նեցուկ ու սատար լինենք, որպեսզի կարողանանք մի փոքր կորիզով գոնե փրկվել և փրկել մեր հայրենիքը, ոչ այնքան փրկվել, որքան որ փրկել մեր հայրենիքը, մեր պետությունը, մեր պետականությունը։ Ժողովրդավարության անվան տակ մեզ մեր հայրենիքում ոչնչացնում են։ Մեզ ոչնչացնում են մեր հասարակական քաղաքական հայացքների համար։ Մեզ ոչնչացնում են ընդդիմադիր հայացք ունենալու համար այն կառավարությունը, որը այս պահին Հայաստանի Հանրապետությունում է։ Եվ ամենակարևորը, որի մասին այսօր ուզում եմ անպայման շեշտել, մենք պետք է չմոռանանք, որ մեր սահմանները անվտանգ են մեր զինվորների շնորհիվ։ Իսկ ինչ է անում այսօր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը փոխանակ ավելացնի իր զինտեխնիկան, զինամթերքը, դեմը, ինչպես ասում են, արջևը ցուրտ, սառնամանիք ձմեռը սպասվում, մեր զինվորների տաք հագուստների, տաք կոշիկների խնդիրները լուծեն, նրանք զբաղված են պարգևավճարներով, զբաղված են տարբեր սոցիալական հարթակներում իրենց կորցված պատիվը վերականգնելով։ Սիրելի հայրենակիցներ, մենք պետք է լինենք միաբան և ոչ թե խոսենք, այլևս գործենք։ Մենք պարակտված ենք սոցիալական հարթակներում, մենք պարակտված ենք հասարակական դաշտում, պարակտված ենք քաղաքական դաշտում, խոսքս ընդդիմադիր հասարակական և քաղաքական դաշտի մասին է, և պարակտված ենք ընդհանրապես բոլորս և բարեկամների և հարևանների շրջապատում։ Սա շատ դժվար, բայց կարևոր պահ է, որ մենք պետք է արձանագրենք և համարձակություն ունենանք մեր ինչ որ սկզբունքները մի կողմ դնել, այսինչական է, այն ինչական է, այստեղի գործակալ է, այնտեղի գործակալ է, փաստը մնում է փաստ։ Եթե այդ մարդը զտարյուն հայ է և պայքարում է իշխող կառավարության դեմ, որոնք որ հստակ իրականացնում են թուրքամետ և հակահայ ոչնչացման ծրագիր, ապա մենք պետք է նրանց հետ թեև ու թիկունք լինենք և փորձենք փրկել մեր հայրենիքը։ Ես անհանգստացած եմ մեր հայրենիքի առօրյայով, անհանգստացած եմ մեր զավակների վաղվա օրով, որովհետև և կրթության ոլորտը, և մնացած բոլոր բնագավառները, որոնց հետ պետք է առնչվեն մեր հետագա սերունդները, մեր զավակները, աղավաղված են և վերացման ու ոչնչացման շեմին են։ Ես կարոտով հիշում եմ այն օրերը, երբ որ մենք հպարտորեն բանակի քեֆերի էինք մասնակցում մեր հարազատների, ընտանիքների շրջապատում և հայոց զինվոր էինք ճանապարհում հայոց տարածաշրջանում ամենամարտունակ բանակ, բայց ցավոք սրտի այսօր որևէ մեկը բանակի քեֆով չի ճանապարհում իր զավակին մեր հայրենիքի սահմանների անվտանգությունը պահպանելու։ Եվ ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ չենք էլ ընդունում բանակի քեֆերով, այլ ընդամենը ընդունում ենք լավագույն դեպքում գերությունից վերադարձած կամ, որ ամենասարսափելին է, ընդունում ենք պարկերի մեջ նեխող ոսկորներ, ընդունում ենք դիակներ և էլի այս ֆոնի վրա մնում ենք պարակտված։ Ես խնդրում եմ յուրաքանչյուրիցս, հարց տանք ինքներս մեզ, արդյոք մենք իրավունք ունենք պարակտված լինելու ընդդիմադիր դաշտում, արդյոք մենք իրավունք ունենք այս պահին միայն խոսելու, զազրախոսելու, ամպագորգոր կոչեր հնչեցնելու և չհամախմբվելու։ Սա մտածելու լուրջ առիթ է, որ մենք մտածենք և սատարելով մեկս մյուսին փրկենք մեր հայրենիքը։ Ինչպես միշտ, Գարեգին Նշտեհը գալիս է մեզ օգնության։ Ես ուսում եմ մեր այսօրվա փոքրիկ հաղորդումը ավարտել Գարեգին Նշտեհի խոսքերով։ Հայությունը, կորցրած ազգային միության և միաբանության բնազդն ու գիտակցությունը, կորցնելու վրա է իր քաղաքական անկախությունը։ Մեր երկրի բանալիները վաղուց հանձնված էին օտար դռնապաններին։ Դա մի ժամանակաշրջան է, երբ նախանձի դևով բռնված հայ նախարարները չնչին բացառությամբ ծառայությունն օտարին ավելի տանելի էին համարում, քան իրար ենթարկվելը։
Թշնամիների բարբարոս հարկահավաքությանը դիմացող հայը այլևս չի հանդուրժում իր եղբոր մի հատիկ դառը խոսքը։ Ոչ ոք չի ճանաչում իրենից ավելի ձեռնհասին, արժանավորին, մեծին։ Քչերն էին ուզում հասկանալ, թե հարազատ հայրենիքում եղբոր աջակցությունը, որքան էլ համեստ լինի, ավելին արժե, քան արտաքին օգնությունը, որը չի տրվում ձրիաբար։ Երկպառակության մաշող աղտը կա, որը մղում է Սահակ Մեծին իր դառնության ժամերից մեկում զարկելու հայության երեսին. Քահանայանալ իվերայ տիրանենք և տիրասպան և մատնից ժողովրդոց ոչ կարեմ։ Կա ներքին իրարակերություն, որ հայ կաթողիկոսին արդար ցասումով ասել էր տալիս. «Իտանե առավել քան օտարած, բուսավ մարդ դառնության» Հովհանես։ Կար ներքին դժողք, որ թելադրում է հայ պատմագրին, ազգս հայոց, որ կմատամբ և կամոքն իրանց կուրացուցին զաչս յուրանց, զի ինքյանք կործանեցին ստակավորություն իրանց, Առաքել։ Իրերի այս անմխիթար դրության մեջ ահա հայությանը տրվեց մի նոր հոգևոր զենք, որից ավաղ այլևս նա չպիտի կարողանա օգտվել ցանկալի չափով։ Զգալիորեն կրճատված են ծայր հայր խոսքից, օտար ոտից կոխան էր և հայոց միջնաշխարը, ուր անվերջ աշավանքներ էին սփռում արտաքին թշնամիները, հաճախ իրենց նվաճողական նպատակներին ծառայեցնելով և մերազնյա, և ներքին թշնամիներին, իսկ մերազնյա թշնամիները, ներքին թշնամիները այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունն են, և օրենսդիր, և գործադիր, և բոլոր մարմիններում։ Պակասում էր խաղաղությունը, մայրը պետական շինարարության և հոգևոր մշակույթի։ Հայ նշանագրերից անհրաժեշտ չափով օգտվելու կարելիություն չկա, և հենց սրանում էր մայրենի այբուբենի դրության ողբերգականությունը։ Երբ հանրային գործիչների փոխհարաբերությունները պաղում են, պարակտվածություն է տիրում, ժողովուրդն առնվազն անբարոյական է դառնում։ Պատմական իրողություն է, որ հայ ժողովուրդը դարեր իր քաղաքական տնանկությունը կպարտի ավելի իր պետական կամ ազգային գործիչների փոխհարաբերությունների այլանդակությանը, քան երկրի աշխարհագրական դիրքին և արտաքին թշնամիների նվաճողական ախորժակներին։ Այնպես որ, սիրելի հայրենակիցներ, ահա Գարեգին Նժդեհի խոսքերը լսելով, մենք ևս մեկ անգամ համոզվում ենք, որ մենք պարակտված և անմիաբան լինելու իրավունք այս պահին առավել ևս քան երբևէ չունենք։ Եկեք միաբանվենք և փրկենք մեր հայրենիքը։ Կհանդիպենք հաջորդ։